Բարև ձեզ սարքերի հեռուստադիտողներ, եթերում շիրակ աշխարհի սպորտն է։ Օրերս Երևանում ավարտված Հայաստանի բռնցքամարտի մեծահասակների առաջնությունում աննախադեպ հաջողություն ունեցան գյումրեցի բռնցքամարտիկները։ Մենք տվեցինք 2 չեմպիոն, 2 արծաթե մրցանակակիր, 4 բռնցքամարտիկ էլ կանգնեց պատվո արտակի 3-րդ աստիճանին։ Ավելացնենք, որ չեմպիոններից մեկը Գյումրիից է, մյուսը Ախուրյանից։ Շիրակի մարզի բռնցքամարտի հավաքականը 1 շաբաթյա հանգստից հետո սկսեց մարզումների նոր փուլը։ Հայաստանի առաջնության ավարտից հետո արդյունքներն աննախադեպ էին, քանի որ տարիներ շարունակ մեծահասակների ռինգում մենք նման ցուցանիշներ չենք ունեցել։ 60 կիլոգրամ քաշային կարգում իրեն հավասարը չունեցավ օլիմպիական հերթապոխի պետական մարզական քոլեջի սան Հովանես Բաչկովը։ Մարզիչներ Ռուդիկ Մկրտչյանի եւ Կարեն Ղազարյանի սանը 3 տպավորիչ հաղթանակներ տարավ մայրաքաղաքում։ Ուրեմն մոտ մի 10 օր առաջ ավարտվեց մեր Հայաստանի առաջնությունը, գրավեցի առաջին տեղը, ճիշտ է, ինչպես պլանավորել էինք, այդպես էլ եղավ, պետք էր հաղթեցի, մեծ առավելությամբ բոլորին հաղթեցի, հիմա պատրաստվելու եմ միջազգային մրցաշարերի, նույնպես Եվրոպայի առաջնությանը, նույնպես պետք է այստեղ հանդերս գալ, շատ լավ հաղթել, որպիսի պատրաստվենք Ղազախստանում կայանալու աշխարհի առաջնությանը։ Ամեն ինչ դեռևս գնում է մեր պլանավորած ձևով, հանդես ենք գալու շատ լավ, քանի որ պատրաստվում ենք քրտնաջան, ջանք չենք խնայում, որպիսի ամենտեղ լավ հանդես գանք, հաղթենք բոլոր մրցումները մեր, բարձր պահենք մեր մարզիչների, մեր պատիվը, Հայաստանի պատիվը։ Հայաստան մարզական միության ՍԱՆ հանրապետության վաստակավոր մարզիչ Արտավազդ Գևորգյանի աշակերտ 75 կիլոգրամ քաշային Արման Հովիկյանը առաջին ոսկե մեդալը պարգևեց իր ծննդավայր Ախուրյանին, հանդես գալով հանրապետության մեծահասակների առաջնությունում։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մարզչական կազմից, մարզչական կոլեկտիվից իրենց կողմից տարված լուրջ աշխատանքների համար։ Շնորհակալ եմ բոլորից, ովքեր ուղղակիորեն կամ անուղղակիորեն օգնեցին այս մարդում հաղթելու համար, այս մրցումներում հաղթող դառնալու համար։ Շնորհակալ եմ բոլորից, թմի ընտանուր մարզչական կոլեկտիվից։ Իսկ առաջիկայի Եվրոպայի առաջնությանը կփորձենք նմանվել մեր Մեխա Ղազարյանին, դառնալ նրա պես հաղթող։ Մեր նպատակը մեկն է՝ լինել Եվրոպայի եւ աշխարհի մրցումների հաղթողներ։ Դրա համար է մեր մարզումը։ Այս կազմակերպության եւս մեկ 49 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Սուրեն Արաքելյանը, որին մարզում է Գարիկ Բաղդասարյանը, անցած առաջնությունում ճաշակել էր հաղթողի պատվանդանին կանգնելու բերքրանքը, ու թեև այս անգամ բավարարվեց արծաթե պարգևով, այնուամենայնիվ մեծ հեռանկարներ ունեցող բռնցքամարտիկ է։ Ես 2-րդ մրցանակս համարում եմ մեծ հաջողություն, քանի որ ունի ձեռքի լուրջ վնասվածք։ Ես կփորձեմ գալիք մրցումներին իմ հաջողությունը բարելավել։ Իհարկե Աստծո կամք։ Շիրակի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ, Հայաստանի ֆիզկուլտուրա և սպորտի վաստակավոր աշխատող Լևոն Միքայելյանը դերևս մրցումներից առաջ էր կանխատեսել, որ մեր հավաքականն ունենալու է 2-ական չեմպիոն ու եզրափակչի մաստակից։ Այդպես էլ եղավ, եւ այսօր պարոն Միքայելյանն արդեն առաջ է նայում։ Հանրապետության մեծահասակների առաջնությունը մեր մրցաշարերի առանձնահատուկ ավելի նվիրված աշխատանքներ են պետք։ Քանի որ ինչպես ասում են մեծահասակները, դա սպորտի ամենահասանելի գագաթնակետն է, որտեղից ենք դա Եվրոպա, աշխարհ, օլիմպիական խաղեր։ Քանի որ ասենք մեր մարզիչները գիտակցելով, որ արդեն ինչ-որ ժամանակը եկել է, որ Գյումրու կամ Շիրակի մարզը իր խոսքը ասի մեծահասակների առաջնությանը, լիարժեք նվիրված մարզումներ անցկացնեն մեր մարզիկների հետ, որոնք ես կասեի, քանի որ լինելով ժյուրի անդամ, ես անձամ նայել եմ մեր մարզիկների մարդերը եւ նկատում եմ այնտեղ ամեն մի մարզիչ լրիվ նվիրված էր մարդին։ Այսինքն ամենակարևորն ու ցանկություն կար հաղթանակի, դե ինչքան կներեր ուժերը, դա էլ ցույց տվեց նրանց արդյունքները։ Դա արդյունքները ասա պատական չէին, որտեղ կան մեջները մարզիկներ, որոնք ունեին երկար ժամանակ արդեն փորձ ունեին։ Մեկը կարող էին նշել Բաշկով Հովանեսը, որը արդեն ասենք Եվրոպայի մասնակից էր, այդտեղ ունեիք արդեն ռեսպուբլիկայի մրցանակակիրներ անցած տարվա, մի խոսքով ասենք արդյունքը պատականություն չէր, ու մեր ասենք կախակ ուշագումները
Սենքը օդից չվերցրեցի, ասեի, ասիկա ներնելով մարզիչների տարած աշխատանքից եւ մարզիկներին նայելով, որ ինչ տրամադրվածություն ունի այդ մրցմանը։ Դե ասեմ, մյուս մեր չեմպիոնները պատասխանատու չէին։ Ես կասեի, եւ դրա համար էլ ամենալավ բռսկամարտիկը ճանաչվեց Հովանես Պաչկովը։ Դա ասեք, դա մեր նոր հաղթանակ է մեր մարզի համար։ Հետո ամենալավ մարդը նորից մեր մարզից էր Ռազմիկ Հարությունյանը, որը ես կասեի, ոչ թե նա երրորդ մրցանակակիր, այլ նա հաղթողն էր։ Նա հաղթողն էր, որովհետև մեր մրցավարների ոչ ճիշտ մոտեցման պատճառով մեր մարզիկը երրորդ տեղում գրավեց երրորդ տեղը, իսկ դրա պատճառով, ասենք իրենց մեղքերի թողության համար մեր մրցավարների նրան ճանաչեցին ամենալավ մարդ վարող բռսկամարտիկը, եւ պատվոգրով եւ հուշանվերով նրան կարելի ասել սիրտը առան, մեծարեցին։ Դե ասեմ էլի, այս մոդորերս արդեն հասկացվելու է Հանրապետության հավաք ամսու 25-ին, դե մոտարապես չէ, 4-5 հոգի մասնակցելու են հավաքին։ Հավաքի նպատակն է, կա միջազգային մրցաշարեր, եւ որպեսի ասենք նախապատրաստելու մեծասակների Եվրոպայի համար։ Դե մեծասակների Եվրոպան են արդեն մեզ համար, ինչ ասած, մի ասենք երազանքներից մեկն է։ Հետո ես նույնիսկ կավելացել եմ մի բան, որ այս արդյունքներից նույնիսկ գոհ, շատ գոհ մեր բռսկամարտի ֆեդերացիայի նախակա պարոն Բալասանյանը, որը նույնպես իրեն որպես ֆեդերացիայի նախակա ուներ իր ներդրում այս արդյունքների նկատմամբ, ու կասեր նրա հիմնական նպատակը, դե մեր բոլորիս նպատակն է, միշտ ասում է, գոնե լովա 2016 թվականին Շիրակի մարզից ունենանք օլիմպիադայի մեկ մասնակից, որովհետև մինչև մենք ունեցել ենք, չնայած Միքա Ղազարյան մասնակցել է, բայց երկար ժամանակ է այդ մեկիչ ինչ-որ դե լռություն է տեղ ունենում։ Մարզային հավաքականի ավակ մարզիչ, Հանրապետության վաստակավոր մարզիչ Մանվել Գաբրիելյանը նույնպես շատ գոհ է մեր բռսկամարտիկների արդյունքներից, ու հավատում է, որ ժամանակն է Եվրոպայի և աշխարհի ռինգերում մեր տարածաշրջանի բռսկամարտիկների հատուկ խոսքը։ Ես ասեմ, որ շատ հաջող հանդես եկավ մեր թիմը, դա իրոք Գյումրուն արժանի հանդես եկավ, ինչպես որ միշտ հանդես ենք եկել, այդպես էլ մենք հանդես եկանք, տալով չեմպիոններ, երկրորդ տեղեր, երրորդ տեղեր, դա իրոք գոհացուցիչ արդյունք էր, ես շատ գոհ եմ թիմից, մեր աշխատող մարզիչներից, այսօր նոր արդեն մրցումներից հետո կարելի գովաբանել, ասել, որ լավը։ Ես անցյալ անգամ կազմեմ նախքան մրցումները խոսեցի, ասեցի, որ ես վատ վիճակ է մրցումներից, բայց միշտ նկատունալով վատ է, հետևից լավն էլի նկատունում, որ լավ տղաներ շատ կան, ես հետ էլ ասի։ Իրոք մենք այսօր ապացուցեցինք, որ ուժեղ տղաներ ունենք, Եվրոպայի մասնակիցներ ունենք, լավագույն տեխնիկայի համապատասխան մրցանակը մենք բերեցինք, լավագույն կամքի արժանացած մրցանակը մենք բերեցինք, այսինքն Գյումրու թիմից ես շատ գոհ եմ։ Միքա Ղազարյանը միակ Եվրոպայի չեմպիոնն է, երբ եք տալու երկրորդ մեծ ասակների չեմպիոնը։ Հերու չէ, էդ էլ հերու չէ, հերու չէ, որ կրկնվի, այո, ես փակագծերը չեմ պատի, ես միշտ ասել եմ, որ ես չեմ սիրել նախորոք խոսել ասել, հերու չէ, մոտ է, էդ օրը կգա, էդ օրը մենք Միքա Ղազարյանի կողքին մի հատ էլ ուրիշ Միքա Ղազարյան կունենանք, հերու չէ էդ օրը։ Սուրեն Արաքելյանից բացի արծաթե բրսանակակիր դարձավ նաև 52 կիլոգրամ քաշային աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության ՍԱՆ Հրաչ Հարությունյանը, որին մարզում են Վաչիկ Հարությունյանն ու Գարիկ Բաղդասարյանը։ Պատվարտակի երրորդ աստիճանին կանգնեցին Վահե Սարգսյանը, Դավիթ Հովանիսյանը, Ռոբերտ Զապիկյանն ու Ռազմիկ Հարությունյանը։ Ի տարբերություն հունահռոմեական ոչի մշամարտի, բռնցքամարտը մեզ համար մնալով ավանդական մենապայքարային մարզաձև, մեծ դժվարությունների գնով է հարթում իր ճանապարհը։ Քաղաքապետարանի սպորտ բաժնի պետ, սպորտի վաստակավոր վարպետ Միքա Ղազարյանը, միակ Եվրոպայի մեծ ասակների չեմպիոնը Լենինական Գյումրու մարզական տարեգրությունում, համոզված է, որ այս ծերունդը պատրաստ է փշրելու անաջողությունների շղթան, և որ մոտ ապագայում իր անվան կողքին կհայտնվի մեկ այլ անուն, ով դժվար է ասել, քանի որ հեռանկարային բռսկամարտիկները շատ են։ Վերոյշյալ անունների կողքին նշենք նաև Հայաստան մարզական միության ՍԱՆ Յուրա Միքայելյանին,
69 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող այս բարձրակամարտիկը մրցանակի պոտենցիալ հավաքդորն էր, սակայն հիվանդության պատճառով չմասնակցեց տարվա կարևոր ստուգատեսին։ Նշենք, որ մեծ արդյունքները չեն կարող ապահովել անգամ հագեցված ուսումնամարզական հավաքները։ Կարևորը հավաքականի անդամների անձնական մարզիչների ամենօրյա տկնաճան պարապմունքներն են։ Առաջ չասնենք ժամանակից, սպասենք Եվրոպայի առաջնությանը։ Ժամանակ դեռ կա։ Շիրակի մարզի հավաքականն ապացուցեց, որ մեծ ուժ է հանրապետությունում։ Ինչպես ասում են, առաջին կարևոր քայլն արդեն արված է։ Թիվ 37 դպրոցի մարզադահլիճում անցկացվեց Հայաստան Մարզական Միության հունարոմյական ըմբշամարտի մարզադպրոցի բաց առաջնությունը, որին մասնակցեցին մարզի տարբեր համայնքների 100 դեռահաս մարզիկներ։ Մարզօջախի տնօրեն միջազգային կարգի մրցավար Անդրանիկ Արզումանյանը նշեց, որ նմանատիպ մրցումները հիանալի փորձամրցաշար են մատաղ սերնդի համար։ Տարվա ընթացքում մրցումներն առանց այդ էլ քիչ են, և յուրաքանչյուր այսպիսի ստուգատես դասական ոչայիների իրական կարողությունները բացահայտելու լավ հնարավորություն է։ Պարոն Արզումանյանը մարզչական շտաբի հետ կազմել է ժամանակացույց, և առաջիկայում նույնպես կստեղծվեն հնարավորություններ դեռահաս ու պատանի ըմբիշների դերուժը բացահայտելու համար։ Մրցումները ցույց տվեցին, որ բարձր դիրքերում են գտնվում Հայաստան Մարզական Միության ներկայացուցիչները։ Երկու տարիքային խմբերում յուրաքանչյուրում 14-ական քաշային կարգ։ Ըմբիշները վիճարկեցին սահմանած մրցանակներն ու պատվոգրերը։ 10 քաշային կարգերում հաղթեցին հենց Անդրանիկ Արզումանյանի ղեկավարած մարզադպրոցի սաները։ Իրեն լավ կողմերով դրսևորեց նաև Դինամո մարզական կազմակերպությունը։ Ուսումնական բաժնի վարիչ, միջազգային կարգի սպորտի վարպետ Արմեն Գևորգյան։ Դերաս դինամոյականներից 6-ը կանգնեցին հաղթողի պատվանդանին։ Հաջող մրցելույթներ ունեցան նաև Մարալիկի պատվիրակները։ Այս քաղաքի նույնպես 6 դերահաս ըմբիշներ դարձան չեմպիոններ։ Առաջին տեղ գրավեցին նաև մարզական բարձագույն վարպետության դպրոցի 4, Ախուրյանի համալիր մարզադպրոցի 2 սաներ։ Քաղաքապետարանի սպորտբաժնի պետ, սպորտի վաստակավոր վարպետ Մեխակ Ղազարյանը սահմանել էր հատուկ գավաթ, որը հանձնվեց Դինամո մարզական կազմակերպության սան 24 կիլոգրամ քաշային Մավել Խաչատրյանին։ Մրցումները հետաքրքրությամբ հետևեցին երկու ամերիկացի եղբայրներ՝ Ռայան և Կոբի Հոպը, որոնք ներկայումս մազվում են գյումրեցի մասնագետ աշխարհի 1993 թվականի չեմպիոն Աղասի Մանուկյանի ղեկավարությամբ։ Անդրանիկ Արզումանյանը նշեց, որ իր ղեկավարած մարզական հաստատությունը պատմական հաղթանակներ ունեցող մարզօջախ է։ Գյումրու Հայաստան Մարզական Միության հունահռոմյական ըմբշամարտի մարզադպրոցը ունի ավանդույթներ այնպիսի, որը գալիս է վաղուց, դեռ սկսած Արամ Սարգսյանի սաներից, որոնցից էին օլիմպիական չեմպիոններ, այսպիսի արդյունքներ են ունեցել, երկու օլիմպիական չեմպիոններ, դրանք են Լևոն Չուրֆալակյանը, Մնացական Իսկանդարյանը, բազում աշխարհի չեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ, Աղասի Մանուկյանը, Հարություն Ռուբենյանը, Ռուբիկ Գրիգորյանը, և այսպես շարունակ կարելի է թվել։ Խոսքով մարզիկներ ենք ունեցել համաշխարհային ճանաչում ունեցող։ Նույնպես կարող ենք մարզիչների մասին ասել, այս մարզադպրոցում են իրենց վարպետությունը բարձրացրել և հասել մինչև վաստակավոր մարզչի կոչման 8-10 մարզիչներ։ Ճիշտ է, այս պահին բացակայում են շատերը նրանցից, բայց ամենայն դեպս դեռևս այս մարզադպրոցը ունակ է, գործում է, պատրաստում են պատանիներից, մեծահասակների արդյունքներ ենք ունեցել Հայաստանի առաջնություններում, այժմ էլ դերահասներին այս մրցումները բաց առաջնություն ենք անցկացնում, որին մասնակցում են ողջ մարզի հունարոմյական ժամարդի մարզադպրոցները, իրենց որակները, մարզական որակները, ըմբիշները բարձրացնում են նման տիպի մրցումներում, ոչքան շատ լինեն, այնքան հնարավորություն։ Եվ կարելի է ցավոտ կողմը ասել մեր մարզադպրոցի, մենք չունենք մարզապազա, այս շնորհակալություն կարելի է հայտնել թիվ 27 դպրոցի տնօրինությանը և 37, որտեղ փոխ համաձայնության գալով գորգը տեղադրել ենք գորգերը երկու, և միջնակարգ դպրոցներում կազմակերպում ենք պարապմունքները, մարզումները ըմբիշների։ Մի խոսքով շատ վատ պայմաններում, ամենայն դեպս չենք ուսադրվում, ուսերս չորս կորցնում, նույնիսկ նման տիպի միջոցառումներ ենք անցկացնում և մրցումներ ենք կազմակերպում։ Դե բնական է, այս տիպի
մրցումները, որքան մրցաշարերը շատ լինեն, մեր պատանի դերաս մարզիկների փորձառությունը շատ կլինի, իրենց հնաշքների որակները կբարձրացնեն, կհեղկեն, ավելի լավը կլինի, մարզիչները նման մրցաշարերի ժամանակ պաստորեն մարզումների քննություն է մրցաշարերը այս տիպի, դուրս է գալիս, որ ամբողջ տարվա կտրվածքով մարզումների ուսումնառության, ուսումնամարզական այդ աշխատանքները տալիս են նման տիպի քննություն և բնականի անդրադառնում են նրանց որակների, որոնք համալրում են աշտեն հանրապետական ներգրավում են մարզային թիմի մեջ, մասնակցում են Հայաստանի Հանրապետության առաջնությանը և բնականը, եթե այնտեղ էլ առաջնություն շահեցին, ուրեմն կմասնակցեն միջազգային մրցաշարերին։ Այս ամսվա կարևորագույն հանդիպումը կայացավ Հայաստանի ֆուտզալի առաջնության շրջանակներում։ Գյումրի թիմը հյուրընկալեց հանրապետության չեմպիոն Երևանի Շահումյանին։ Հանդիպումն աչքի ընկավ առանձնակի դիտարժանությամբ և ավարտվեց հյուրերի հաղթանակով 4-2 հաշվով։ Չմոռանանք, որ գյումրեցիներն անցած մրցաշրջանում նույնպես մեդալներ էին նվաճել՝ բրոնզե։ Առաջին խաղակեսին մեկնարկում ավելի ակտիվ էին շահումյանցիները, որոնք արագորեն հասան հաջողության 2 գոլի պաշար ստեղծելով։ Ի պատիվ մեր թիմի տղաները չվհատվեցին ընդհակառակը։ Առաջին խաղակեսի վերջնամասում ուժեղացրին ճնշումը մրցակցի դարպասին ու կարողացան թռչել հաշիվը։ Աչքի ընկավ երիտասարդ խաղացող մնացական Անտոնյանը։ Թիմերը դժվարությամբ գնացին 1-2 հաշվի պարագայում և հանդերձարանում խաղացող մարզիչ Ստյոպա Մկրտչյանը տղաներին հրահանգավորեց ավելի ակտիվ գործել, չվհատվել անհաջողությունից, այլ փորձել փոխել ուժերի հարաբերակցության նժարը և լրջորեն անհանգստացնել մրցակցի դարպասապահին։ Այսօր առաջնության 5-րդ տուրն է ընթանում, որ մենք ընդունեցինք Շահումյան թիմին, իսկ Շահումյան թիմը բոլորս գիտենք, որ Հայաստանի հավաքականն է, որը անցկացնելով մի քանի մրցաշարեր, հավաքներ, այսօր հանդիպում ենք մենք նրանց հետ, բայց առաջին խաղակեսը ցույց տվեց, որ մեր թիմը պատրաստ է եւ տակտիկապես, եւ տեխնիկապես, եւ ֆիզիկական առումով։ Առաջին խաղակեսը ավարտվեց 2-1 օկու Չաումյանի, բայց երկրորդ խաղակեսում աշխատելու ենք ամեն ինչ անել, որպեսզի կարողանանք խաղը շտկել եւ մեր օկտին կրանցել հաշիվը։ Ըստ միջումից հետո գյումրեցիները սկսեցին ավելի ակտիվ խաղալ եւ որոշ ժամանակ ունեին գնդակի վերահսկման շոշափելի առավելություն։ Մեր թիմն ունեցավ բազմաթիվ պայեր, սակայն օգտագործեց միայն մեկը։ Կրակագծում հայտնված բազմապորձ Արման Տոնոյանը չվրիպեց, բայց եւ այնպես պարտությունից խույս տալ չհաջողվեց։ Շահումյանցիները եւս 2 գոլ խփեցին ու մրցավեճը շահեցին 4-2 հաշվով։ Հյուրերը կարողացան ռևանշի հասնել, քանի որ մեկնարկային տուրում Գյումրին Երևանում պարտության էր մատնել Հայաստանի հավաքականի կորիզը կազմող չեմպիոնին 5-4 հաշվով։ Ակումբի նախագահ, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի Արտաբ Սուկյասավետիսյանը հավատում է մեր թիմին ու դեռ ժամանակ կա իրավիճակը շտկելու։ Մինչ այդ գյումրեցիները համար պայքարում 8-9 հաշվով զիջել էին մայրաքաղաքի մյուս թիմին, Պոլիտեխնիկին, և այս անգամ էլ հավասարի պես պայքարեցին։ Թերևս ոչ պակաս կարևոր գործոն է հանդիսանում նաև մարզական բախտը, այն առայժմ չի ժպտում մեր համակաղակացիներին, սակայն պարոն Ավետիսյանը լավատեսությամբ է նայում ապագային և վստահ է, որ հաղթանակներ կլինեն։ Խաղի տպավորությունը շատ լավ է, երկու թիմերն էլ շատ լավ խաղում էին, իհարկե Գյումրի համար կարելի ասել չիրականացրած հնարավորությունների խաղ, որտեվ մի շարք դրվագներ եղան, որը կամ դարպասացողը փրկեց, կամ էլ մեր խաղացողները վերջի այն վճռական հարվածը չկարողացան անել։ Ճիշտ ասած, նման խաղերը ինձ շատ դուր են գալիս, որտեվ դա նշանակում է, որ ֆուտզալը առաջ ընթաց է մեր Հայաստանում արդեն, այսինքն թիմերը հավասարազոր թիմեր են, որը շատ կարևոր է։ Իհարկե նորից ցավոտ հարց է մնում, որ Գյումրիում երիտասարդ ֆուտբոլիստներ չեն կարողանում դերևս հավաքագրել, իհարկե այսօր կան առանձին խմբակներ, այդ նույն այս մարզադպրոցում փորձում են արդեն փոքր երեխաներին ֆուտզալի ուրեմն պարամունքների մասնակից դարձնել, որը մեզ համար կարևոր է։ Մեր թիմը նման, ուրեմն արդեն 3-րդ խաղն է, կորցնում է հնարավորությունը հաղթանակի և կորցնում է հատկապես եզրափակիչ հարվածներին ոչ ճիշտ կամ ոչ դիպուկ լինելու պատճառով։ Կարծում եմ, որ խաղը վերակդնել մեր տղաները, կորցել ավելի լավ խաղալ, իսկ չեմպիոն դառնան, թե չէ, դա արդեն հետագա խաղերից է, որտեղ պիտի հաղթես, որ չեմպիոն դառնաս, իսկ հնարավորություն կորցնելով չեմպիոն չես դառնա։
Այնուամենայնիվ իմանալով ձեր պատվախնդիր բնավորությունը, ես համոզված եմ, որ դուք այս տարի ամենաբարձր տեղերի համար է մեր թիմը պայքարելու ձեր ղեկավարությամբ, ինչ կմաղթեիք մեր հեռուստադիտողներին, պարոն Ավետիսյան, գալիս են, լավ չեն երկրպակում, ես զգում եմ, որ դուք էլ մի տեսակ այսպես բավարարվածության զգացում չեք ունենում, այդ մասին ինչ կարող եք ասել մեր երկրպակուների հետ կապված։ Ասեմ, որ այսօրվա խաղին նախորդ խաղի համար կարծես թե երկրպագուներն ավելի շատ են, կամերանից էլ որ արդեն երեխաներն են գալիս, իսկ երեխաները բնական է ավելի ակտիվ են երկրպագուն ֆուտբոլիստներին։ Մաղթում եմ մեր թիմին հետագա հաղթանակներ, մեր ուրեմն հեռուստադիտողիները, երկրպագուները ցանկանում են, որպեսզի հաջողեն ֆուտբոլ, դա կլինի Գյումրի ֆուտզալը կամ Շիրակի ֆուտբոլը, որտեղ իրոք երկրպագուի այդ երկրպագելը, ճիշտ երկրպագելը ոչ թե հանիրավի միջնորդելը, դա միշտ օգուտ է տերում թիմին։ Երևանում ավարտվեց գնդակային հրաձգության Հայաստանի առաջնությունը, թեև գյումրեցի հրաձիգները մրցանակային տեղեր չեն գրավել, սակայն նրանք ցույց տված արդյունքները չի կարելի վատ համարել, քանի որ մասնակիցների կազմը ուժեղ էր։ Մրցումներին մասնակցեցին նաև Վրաստանի պատվիրակները։ Սկսենք նրանից, որ հրաձգային սպորտի միջազգային ֆեդերացիան նոր կանոնակարգ է մշակել, ըստ որի նախնական փուլում ցույց տված արդյունքները հաշվի չեն առնվում, և եզրափակիչ մրցաշարի մասնակիցներն ամեն ինչ զրոյից են սկսում։ Այս մասին համենայն դեպս գյումրեցի պատվիրակները տեղյակ չեն եղել։ Վերոյշալ փաստը նույնպես բացասականորեն է ազդել մեր համակարգակցիների մրցելույթների վրա։ Մեծ էին սպասելիքները մնացական Վարդանյանից և Վլադիկ Փիրոյանից։ Համապատասխանաբար հավաքելով 567 և 564 միավոր, նրանք բավարարվեցին 4-րդ և 5-րդ հորիզոնականներով։ Եվս մեկ գյումրեցի, Արամ Հլղացյանը, 10 մետր հեռավորությունից օտամղիչ հրացանով ցույց է տվել 7-րդ արդյունքը, վաստակելով 551 միավոր։ Վերոյշալ 3 սաներին էլ մարզում է հանրապետության վաստակավոր մազից Ստեփան Ջանոյանը։ Ավելի համեստ արդյունքներ արձանագրեցին իրենց անվան դիմաց գեղեցիկ սերի ներկայացուցիչները։ Մարզիչ Արտուշ Դավթյանի աշակերտուհի Գալինա Կարապետյանը, որն անցած մրցաշրջանում դարձել էր բրոնզե մեդալակիր, այս անգամ բավարարվեց 6-րդ ցուցանիշով, իսկ մարզիչ Ազատ Սահակյանի սանուհի Լուսինե Մալխասյանը գրավեց 9-րդ տեղը։ Գյումրեցիներն իրենց արդյունքներից գոհ չեն, բայց օբյեկտիվորեն խոստովանենք, որ այս անգամ մրցումներին մասնակցեցին ոչ միայն Երևանի, Գյումրի և Վանաձորի առաջատար հրաձիգները, այլև հյուրեր ունեին Վրաստանից։ Մասնավորապես 10 մետր վազող թիրախում հաղթողի կոչումը նվաճեց Նինո Սուլակվածեն։ Հայաստանի ռազմական ազգային հավաքականի գլխավոր բարձրից Սերան Նիկողոսյանը դրվատանքով է խոսել գյումրեցի հրաձիգների մասին։ Ի վերջո, մեր քաղաքի հավաքականի բոլոր ատամները երիտասարդ ու պատանի հրաձիգներ են, ասել է, թե նրանց մարզական կարիերան դեռ առջևում է։ Կարևորն այն է, որ Գյումրու մարզական զարգերակը ակտիվ է տրոփում։ Եթերում Շիրակ աշխարհի սպորտներ, կհանդիպենք։